չեն սիրելի բարեկամներ, դուք գիտեք, Երևանում թանկացումներ են սպասում, ես այսօր հրավիրել եմ Երևանի քաղաքի ավականու անդամ Նարես Օսեին, բարև ձեզ Նարե, բարև ձեզ, նախ ինչպես եք, վաղուց մեր ալիքում չկայիք, շնորհակալ եմ, ոչինչ, դիմանում ենք, պայքարում ենք, աշխատում ենք անել ամեն ինչ, որպեսզի մեր երևանցիների համար գոնե որևէ բան կարողանանք անել դեպի դրական փոփոխություն, ցավոք այդպես էլ չի ստացվում դեռևս, բայց աշխատելու ենք, մենք չենք ընկրկելու, մենք պայքարելու ենք մինչև վերջ ու անպայման հասնելու ենք հաղթանակին։ Թույլ չենք տալու, որ մեր Երևանը, մեր Հայաստանը Թուրքի ոտիկով խանդարնա կամ դավաճանների դավաճանության հերթական զոհ։ Ես հետևում եմ, ինչ եք դուք ավականու նիստին ասում, և անընդհատ, ոնց որ միակ ընդդիմադիրը ստացվել է դուք եք, թե պետ Հայաստան դաշինքը ամբողջությամբ ընդդիմադիր, ուրեմն ուղղվածության քաղաքական ուժ է, բայց այնուամենայնիվ անընդհատ ձեզ են տեսնում, և ցավալի է, որ Արամ Սարգսյանի կուսակցությունն էլ անընդհատ հակադարձում է, և վերջին անգամ էլ դուք Վարդան Ղուկասյանի կուսակցության հետ կապված ասացիք եկավ իր շնությունը արեց գնաց, ինչի մասին է խոսքը, կանգառների թանկացման։ Նախ ասեմ, որ առանց ավելորդ գովազդի ասեմ, որ ամբողջ դաշինքն է շատ լավ աշխատում, ու եթե ես մի քիչ ավելի անհամբեր եմ, մի քիչ ավելի մեջս խրամատը շատ է ու շատ եմ շուտ բռնկվում, դա չի նշանակում, որ մեր մնացած տղաները շատ հոյակապ աշխատեցին, Մեսրոպը այս անգամ Մանուկյանն էր, նույն Աղիկյան Սոնան շատ սուրի ելույթ ունեցավ, շատ սուրի ելույթ ունեցավ Սամվել Հակոբյան, որը դարձավ թիրախ, ու իրան անընդհատ ասում էին, որ իբր թե ինքը քվորում է ապահովել, ասել նախ, որ դա շատ սուտ է, որովհետև այդ երիտասարդ տղայի միակ մեղքը նա էր, որ ճակետների մեջ, որ նա Ռուբեն Հակոբյանի որդին է և ինքը երիտասարդ հասակից չկարողացավ ձեռնում այն նստել ու սպասել մինչև իր երկիրը ծախել, ու անցավ որ կողքին պայքարելու հայրենիքի համար, ու այդ երիտասարդը շատ սուր, շատ գուց է, հաճախ սխալներով որևէ ինչ-որ բանի, բայց դա շատ երիտասարդ է, դեռ քաղաքական ու այդ տարիքում արդեն քաղաքականությանը բավականին ներդրում ունի, ասեմ, որ Սեյրան Օհանյանի օգնականն է ազգային ժողովում եղել, և դրել է մանդատը, որպեսզի գա և այստեղ պայքարի, որովհետև իրեն գտել է մեր թիմում, ասեմ, որ շատ լավ թիմ ունենք, տղա տեսակ, որ վաղուց արդեն մոռացել էինք, որ գոյությունի, դա Թևանյան Անդրանիկի թիմն է այսօրվա Մայր Հայաստանը, Մայր Հայաստանը ուրեմն սիմվոլիկան պտինի կանանց մեծարումը, ինչ որ իսկական տղամարդկանց համար ճիշտ է, ու ասեմ մեր թիմի տղաները բոլորն են տղա տեսակ են, որը որ հիմա շատ քիչ է, ես իսկականից, եթե այնտեղ թույլ լիներ, իմ ես իմ բնույթով կերծել չիմացող մարդ եմ ու չի մնա հաստատ այդ թիմում, ինձ ոչինչ չէ մնա։ Ազգային առաջընթացը ոնց է, ոնց որ իրենք էլ են ձեր նման ընդդիմադիր։ Հա, ազգային առաջընթացի օրինակ ես Մարության Հայկի մասին բավականին կարծիքս փոխեցի, շատ անկեղծ ասեմ, ես իր մասին այդ մեծ կարծիքը չունեի, բայց ինքը փաստացի ես սկսեցի, հոգևոր ճակատամարտը Երևանի, շարունակեց Աղաքյան Սոնան, շարունակեց Մեսրոպը, փաստերով, այդ նաքով մնացած բաներով մեր մնացած տղաները, ու վերջում եկավ, որ ասում են հաղթանակի մեխը մեխից, Հայկ Մարությանը, ինչ վերաբերվում է Վազգենի քույրի Կարամին, կներեք, որ ձևի եմ արտահայտվում, բայց դա իրականություն է, նրա պահվածքը թողիզներ են կանայք չվիրավորվեն, կանացի է չի, ես իրան օրինակ դաժե քույրի Կարամ չէի ասի, ես իրանք ասի Նիկոլի, ոնց են ասում, Մոզի, Նիկոլի Մոզի, որովհետև ինքը իրան է ձևի է պահում, ինքը իրա այսպես ասած մտավոր կովերով, տես ես ոչ թե նկատի ունեմ արտաքին կամ ինչ-որ բան, ես որ ասում Անի Խաչատրյանը կով է, ես նկատի ունեմ կովային ուղեղը, մտածելակերպը, որովհետև նա այսքան է մտածում, նրա ուղեղը այդքան է, նրանք ձայն փախցրին, ինչպես նաև շունը, ամենայն հայոց շունը, դոգը,
որովհետև նրանք որպես ընդդիմադիր ձայն փախցին, այսօր բառացի լրիվ որ դուք տեսնեիք դոգի կենթանիների հետ թուլեքիդ, քանի որ ինքը շունն է, այդ հետի ուղարկածը թուլեքն են, էլի, որ տեսնեիք ոնց է ԿՊԿ-ը պաշտպանում, այդ նույն նանան, այդ նույն մնացածը, կհասկանայիք, որ սրանք հավատացեք, Աբիգեն Տիգրան այդքան ԿՊԿ-ը չի պաշտպանում, ինչքան որ դրանք էին պաշտպանում. Sunt mole randore, nu zmei țară, nu irați și părtați voscoră, vă rog la pumen, e revivă, dar mic ce. E voscoră, porțul meu, n-arțarați ne. Și ăștia trăneți, e tot dogă, care vor arăci în camp, chiar cu comincior, mecă concret, hela, vă lăsați, gu, SS, u, caro, ața, pastați apa, țuțel, porțul ăsta, ինչ փնովել ասելով որ ու ինձ ասում են խմիչքի թուլությունն ես մարդ որոնց որ հարբած են դունդերում երրորդ ցերը ինչ որ կենթանի դոգը որը որ բացահայտ ոչ մարդկության է պիտանի ոչ բնությանը ու այդ իր այլանդակ բառապաշարը ինչ չի վախեցրել չի վախեցնելու ու տրորելու են մինչև վերջ երկուսին էլ որովհետև դրանք այլ խաբեբաներն են որոնք որ եկան որպես ընդդիմադիր ու հիմա ծառայում են պարկեցին Նիկոլի ոտքերի տակ ծառայում են ԿՊԿ-ին անմնացորդ նվիրումով ինչ են հիմա որ դոգը բթցնի ու դուրս տա այնքան անգամ մինչև վերջ չկարողացավ հասկացնել այնքան հակասական է ասում էր այդ փնթի բանը բոմժը ինձ ես եմ բոմժը սակայն միա ժամանակ ասում են այդ թալանչիները, այսինքն ես այդպես էլ չհասկացա, եթե բոմժը նա ոչինչ չունի, ոնց կարելի թալանչի, ոնց է թալանչի ու բոմժ։ Ասած, ես էլ չեմ հասկանում հանրային ձայն այդ կուսակցությունը ոնց կարող է ստեղծված լինի մի մարդու կողմից, որը Հայաստանում չի գտնվում, եւ այստեղի եղածներին կառավարի, այսինքն տիկնիկավարն է, դա քաղաքականության մեջ խայտարակ մի հատ երևույթ է փաստորը իհարկե մենք կարող ենք նաև վրթովել որ ինչու բացակայեցին փաստորեն դուք մտածում էիք որ Վարդան Ղուկասյանը Նիկոլ Փաշինյանին դիմադիրն է բայց դուք շատ լավ հիմա էլ տեսնում եք որ ինչ արեցիք եւ հանրապետության կուսակցությունը բայց համոզված չէին մինչև վերջ բայց կասկածում ենք, որովհետև մտածում ենք մի մարդ, եթե բնությունից արդեն սեռաշեղված է, նրանից լավ բան, հասկանում եք, բնությունը ստեղծել է կին, ստեղծել է տղամարդ, երբ ինձ ասում են ուժեղ կին, ես պարտանում, երբ ասում են տղամարդ կին, ասում եմ ստոպ, մի հատ ինձ նայեք, ես տղամարդ ու շատ եմ նման, ես կին եմ, ու ցանկացած կին, ինքը ուժեղ է նրանով, որ ինքը ուժեղ կին է, բայց ինքը կին է, իրենք կորցրել են իրենց դիմագիծը, թե առական սերը, թե իգական այդ երկու խմբավորման մեջ, որովհետև կանացիություն չկա բացարձակ, եթե վերցնենք Խաչատրյանին, նրա կանացիությունը, դուք որ տեսնեք այդ տրիկոն քաշած մի կերպ վրեն, տրիկոն կեսը մտած հետույքը։ Բարի ջան, բայց դուք էլ եք պրովոկացիային ենթարկվել, նույնիսկ հայոյանք ասեցիք, իհարկե հասկանալի է ձեր մտքում, բացանենք, որ իրար պրովոկացիայի չտրվեք։ Նրանց թիմում կա Զենալյան Արտակը, որը շատ լավ գիտի շատ երկար տարիներով, ու շատ լավ գիտի իմ ապրած անցածը, ու մեր կերպարի ցույլ տեղերը, էլի ասենք, գիտեին, որ եթե ինձ հայհոյեին ինձ կպնեին բան, ես տակություն չէի տալու, այսպես ասած չակետավոր, բայց որ կպնում են ինտիմից ինչ-որ մեկին ու կպնում են անտեղի, բարձր ես սկսվելու եմ իմ ջոկատի, իմ խմբի, իմ համախոհների, իմ զինակիցների պաշտպանելու։ Ու դա իրենք լավ ուսումնասիրել էին, դրա համար իրենք կպան ոչ թե ինձ, չնայած իմ ելույթի, իմ առաջի անգամվա ելույթից էին իրենք, հղի եսպես ասած շակետավոր, վատ զգում, այլ ամեն անգամ մենք մեր տղաներից մեկը, մեր թիմի անընդհատ, հենց Տարինյան Տիգրանը իմ ելույթից հետո անցնում է մի երկու ելույթ ու ինքը ասում է, գնում են բան, ընդմիջման, հա, միշտ կնդում են, ասում են, Արմինյան Տիգրանը գնաց վերացնի թոթովացի հետևանքները, կոպիտ ձևով չասեմ, էլ այսինքն իրանք շատ ծանր են տանում իմ այնտեղ ներկայությունը, որովհետև դուք այդ նույն դուքը ինքը այդ ճանապարհներով փորձում էր կոպիտ ասած տանել ինձ այդ դաշինքից, կցել իրեն, բայց չստացվեց։ Այսինքն ուզում եք, որ դուք գնայիք իրա կուսակցություն։ Այո, այն ինչ որ եթե խաղողի, աղվեսի դոնչը չի հասնում խաղողին, ասում է խաք է, դա օրենք է։
Մորացել է, որ ուրիշների միջոցով հեռախոսի համար է փոխանցել, ասել է աղջիկը ինձ իրան պատահ զգա, ասեք թող զանգի։ Դա եղել է իմ առաջին հենց հայհոյելու ժամանակ, ու ես էլ հայհոյել եմ ոչ թե ինչ-որ ինչքան իրան բարդացնում ես ինչ են տարգում, ես ասել եմ լավը հենց հիմա, ու դա ձեր ինչևէ չեմ ասել ինչ, որտեղ ոչինչ չկա տենց ապիս, որ ես բառացի հայհոյանք եմ տվել, ուղղակի կատաղցրել էր արդեն այն աստիճանի հետ կողը, որ ես էլ արդեն չէի կարողանում ուրիշ ձերի մեկնաբանել դա։ Նավիճան, Արմինյան անդհատասմա, տիկին Հայրապետյան, տիկին Խաչատրյան, էստեղ ստացվումա, որ ամենակուլտուրականը ինքնա, բաղոց անեք, որ դուք էլ չտարվեք էլ այդ պրովոկացանել, էլի կրկնում մարցը։ Այդ անգամ արեցին ամեն ինչ, թե մոզու խումբը, նկատի ունեմ Արամ Սարգսյանի, թե շների խումբը, աշխատեցին ամեն ինչ ինձ հանեն այն աստիճանի իմ չափերից, որպեսզի ես հայհոյեմ կամ իրանք ուզում են իմ ֆոնի վրա դիվիդենդներ հավաքեն, հետո սկսեցին փնովել դոգո եսի մեշություններով իր այդ անկապ-անկապ ապուշ-ապուշ, բայց դե նրան հասկանում եք, դոգին լսել կամ դոգին երկրպագել կարող է միայն այն մարդը, որ միջին մակարդակից ցածր է, այսինքն չի կարող մեկը, որը որ ստապ ուղեր ունի, հավատալ նրան ինչը, որ ինքը հիմա բթեցնում է, ասելու, որ մենք փաթեթային ենք գնացել, որ քվեարկենք, որովհետև բոլոր գիտակից մարդիկ գիտեն, որ կարաս գնաս նստես, քվորում չապահով ես։ Ինչի մեջ մայր։ Ես դեպքում ստացվում է ինչ տարբերություն Նիկոլ Փաշինյանի կամ էլ Վարդան Ղուկասյանի միջև։ Ոչ մի։ Երկուսը փապիղծներ, եւ չեն վախենա այս եզրույթը ասել, քանի որ մենք էլ կորցնելու բան չունենք, ձեզ էլ հարգում եմ որպես պատերազմացած, այո, ռազմական գործիչ, չգիտեմ ով ինչ է մտածում, բայց Նարեջան, եկեք այս մասը անցնենք, խոսենք բուն թանկացումների, դուք ասում եք ինչի թանկացնենք, սրանք ասում են իբրև թե նույնիսկ դուք եք, դա ձեր դաշինքն է դա առաջ բերել, այսինքն ինչպես է ստացվում են իրանք քվեարկել, ու եթե իրանք չքվեարկեին, հնարավոր է, որ բանը պետությունը չվճարեր, ինչ-որ բաներ փող չուղարկեր, քաղաքապետարանը ինչ ֆինանսավոր, չֆինանսավոր էր ու ինչ-որ չգիտեմ դեռ մանկապարտեզներ չկարոցեն, դա ասում է միայն հին մարմերի ուղեղը լվանալու համար, որտեղ գիտակից մարդիկ հասկանում են, որ ամեն մի կետը այդ 29 կետից առանձին քննարկում ունի, ու թանկացման թեման, բյուջեն լցնելու թանկացման և քաղաքը բեռնաթափման թեման, դա առանձին պունկտ է, եթե պետությունը կառավարի, կազմավորի կամ ֆինանսավորի կրթահամակարգերը, մանկապարտեզները, պոլիկլինիկաները, նա դա անում է առանց այդ ամեն ինչը կոպիտ ասած տնելու հատուկ կետի վրա, նա դա անում է հատուկ քննարկման առանձին կետով, ու մենք դրան դեմ չենք քվեարկել, մենք եթե մի բանի մեջ համոզված ենք լինում, որ դա իոքուտ ժողովրդի է, չենք կարող պարզապես դեմ քվեարկել, մի պարզ պատճառով, նախ որովհետև մենք մեր հեղինակության թշնամին չենք, իսկացեր, որ Մայր Հայաստան դաշինքը, հավատացեք, այսօր անգամ ազգային ժողովում գոյություն ունեցող օպոզիցիայից բարձր նիշի վրա է, Թևանյան Անդրանիկը անմնացորդ ծառայում է, անմնացորդ ծառայում է Երևանին, երևանցուն ու Հայաստանին առհասարակ, ես էդի ասում եմ առանց խղճխայտի զգալու, որովհետև ես 24 ժամ տեսնում եմ մեր թիմի աշխատանքը, մեր տղաները ամեն մեկը իր տեղում է, մեր խումբը շատ արագ, ուղղակի իրենց համար զարմանալի է, որ շատ արագ մենք կարողացանք այդքան համախմբել, որովհետև մենք գաղափարակիցներ ենք, անկախ նրանից ով անցյալում ինչ ունեցել, ինչ արել, ինչ չի արել, կապ չունի, մենք հիմա ունենք լավ ամուր, մարտունակ, այսպես ասած ջոկատ, դասակ, ջոկատը մի քիչ շատ ծովն է, տեսնեք, քանի որ դուք էլ քաղաքական դաշտում նոր մարդ եք, հուսահ որ կհղկվեք, բայց շարունակենք, էլի թանկացումներից սկսեցինք, ուրեմն նայեք, առաջինը, որ այդ քննարկմանը գնաց, դա ուրեմն ավտոկայանատեղիների հետ կապված էր, դուք ուսումնասիրել եք ինչ թանկացումներ են եղել, ավտոկայանատեղերի թանկացումները, մենք դա անգամ ալտերնատիվ ենք առաջարկել, ինչպես կարելի է, ասել ենք ստորգետնյա և վերգետնյա կայանատեղիներ, Մեսրոպը ինքը լինելով շատ հմուտ
տնտեսագետ ու ինքն էլ բիզնեսից ոչ հեռու մարդ, ինքը շատ կոնկրետ փաստերով նկարագրելով ուսումնասիրած վերել էր բոլոր կետերը, որ թաղամասում որտեղ կարելի ավտոկայանատեղիներ կառուցել, ինչ սիստեմով կարելի է կառուցել, որպեսզի բեռնաթափումը լինի նորմալ, այսինքն պարտադիր չի կարմիր գծերի վրա դնես 12000-ի փոխարեն 160. Իմ այն հարցին, թե ինչու հենց 160 1000 դրամ, Հարությունյանը ասել է, որ պատասխանատուն էր այդ տրանսպորտի բանը, փոխանակ ինչ որ բան ուղերին զոր տարի դա չեղած ըստի ուղերին զոր տարի ինչ որ բան հորինել մարդամոտ նորմալ, գիտեք ինչ ասեց, ասեց որևէ հարևան Վրաստանում այդքան է, ես էլ ասեցի նախնական քննարկման ժամանակ ասեցի բա մնացած ամեն ինչ անում եք Ադրբեջանի սրտով, ինչ հետ էլ Ադրբեջանի սրտով չարի, ընդդեմ է չի, ընդդեմ չկա այդ կարմիր գծերը, հասկանում ես, ընդդեմ բանը կա, որ մարզմատիկայի ժանրից է իրանց ասացը. Իսկ Բ գոտին ինչ նկատի ունեն, դա ո՞րն է, այդ ուղղակի 24000, ես ուղղակի մեր դիտողներին հուշեմ, որ մեկ տարվա նախկինում 12000 էր, հիմա 160000 ագոտու համար, այսինքն կենտրոնը այնտեղ նշված է, որ փողոցները, եւ գրված է բգոտի, իհարկե սենց կադրով կդնեմ, որ ավելի դյուրին լինի, իսկ ուրիշ առաջարկներ եղան, որպիսի բեռնաթափվի, որովհետեւ այն ու ամենայնիվ խնդիրը կա, ես նայում եմ ամբողջ քաղաքը տեղ չկա, խնդրից մենք չենք հրաժարվել, մենք ասել ենք եկեք կառուցենք կայանատեղիներ, դուք անգամ գոռում եք, ես էլ ասեցի մի ելույթի մեջ, իրանք էլ ելույթի շատ վատացան, բայց եթե ես հիմա դնեմ ծառաների հետևից ընդնեմ, տերերը իրանց ուզածը կանեն, հասկանում եք, իրանք որոշել են ԿՊԿ-ից հեռու պահելու համար այդ երկու խմբերի Շնորհին ու Կոբերին ցենց, ամեն մերդեն, որպեսզի ժողովրդին ցույց տան, որ տեսեք իրանք իրար են ուտում, իրանք իրենքն էլ որպես ընդդիմադիր են, չէ՞ եկեք ձայն հավաքելու, ասենք Մայր Հայաստան իրեքը չէ, Մայր Հայաստան այսինքն հատուկ չէ, հա մենք խելոք ժողովրդի համար փորձում ենք երկ գտնել ինչ-որ բան անել, իրականում դա սուտ է, որտեղ ինքը ԿՊԿ-ն վճարում է այդ երկու թևերին, իրանք փասն են, էլի ուղղակի ես չգիտեի, որ գիտեի, որ շները ասում ես ֆաս արձակում են, բայց որ կովերներ ես ասում, մոզիները ասում ես ֆաս նանքեր են հարձակում, այդ առաջ անգամ է տեսնում, որովհետև այդ մի հատ այնպես մարազմատիկայի ժամանակ է, հիասթափեցին եմ Խաչատրյանին, որտեղ ասեն, որ ես չեմ պատրաստվում քո պրովոկացիաներին ենթարկվելու, որովհետև դու հենց քո սրած բիզը ինքդ ես օգտագործելու քո համար, քանի որ ես այդ պրովոկացիաներին ոչ մեկը մեր թիմից նաև չի տրվելու, մեր հիմնական բանը թիրախը ԿՊԿ-ն է, քանի որ դուք ընդհանրապես իրան ծառայող վճարվող ինչ-որ բաներ եք, մեր հիմնական թիրախը ԿՊԿ-ն է, որտեղ ԿՊԿ-ն է խաղաղության ճաշերի երփում ու փորձում փոքրամասնություններին հանել հայազգի դեմ ու ստեղծել բան, գզբրտոց, որպեսզի հետո էլ ասեն, տեսեք, դուք, չգիտեմ, նոր բերեցի, իրանք նախկին չեն, նոր են ծնվել, նախկինները որոնում են, որ հենց այդ նախկիններից մեկից իրենք նվեր են ստացել իշխանությունը, ու ճաշեր են երկում, որպեսի ցիպը իբրև իրանք այդ փոքրամասնությունների շատ մեծարում են, եսին ինչ մոռացել են, ինչեր են ասել եզդիների հանդեպ, մոռացել են ինչ ձևի են վերաբերում, իսկ Աննայի հետ ասած, Զիբիլի հետ ասած բանը, որ պորտապարուհու արտակ հակու կապով մոտեցումը ինչ է ասել, ես ինչ-որ մի բան բաց եմ տողել, միայն տեսա, որ ճակատին JD այդ բանը, բա պարինան դեր ես իմ ինչ անում ու բանա, իբր թե ինքը խաղաղության ճաշկերույթ է կազմակերպում, մոռանում եմ իբր թե փոքրամասնությունների հետ է կազմակերպում խաղաղության ճաշ, ասեցին խաղաղության դարաշրջան մենք կորցրինք Արցախը, ասեցին խաղաղության պայմանագիր մենք այդքան երեխա կորցրինք, նրանց բոլոր խաղաղությունները աչակետների մեջ լրիվ հակառակ իմաստն ունեն, ու հիմա իրանք փորձում են իրենց այդ դուբլ պեշկեքով իրանցի հեռու տանեն հիմնական պայքարը, այսինքն կրակը վերցնում են իրանց վրա, դոգի նման շները վճարված, ու արան քույրիկի հետ մոզիների հետ բանը, էլ էլ կրոմոզիների հետ բանը, հոտը, որպեսնի ԿՊԿ-ից հեռու լինի, այդ հարվածը ԿՊԿ-ն իրա վրա չվերցնի, դե նրան չու ի խոսքով շարունակում են թամաշայի պրոդուկտ տալ, ամեն բան այդպեսի շոուներ,
Այդ թեման շարունակելով, որ ասեցիք փոքրամասնություններ եւ այլն, այդ թանկացումների մեջ կար նաեւ օրինակ վարչական տարածքներում առևտրի հանրային սննդի զվարճանքի շահումով խաղերի եւ վիճակա խաղերի կազմակերպության օբյեկտներին, խաղատներին եւ բաղնիկներին, սաունաներին, այնտեղ նշվում է ժամը 24:00-ից հետո աշխատելու թույլտվության համար, օրացույցային տարվա համար տեղական տուրքը եւ սահմանումների մեջը գրված է, որ խաղատների, շահումով խաղերի, վիճակա խաղերի համար գինը նույնն է մնում։ Այդ ո՞նց է լինում։ Որովհետև իրենք այդ մակարդակին են ԽՊԿ-ից ավելին սպասելու, քան գնալ, այսպես ասած, կիսաբարբելային այդ համակարգով այդ մասաժն ուսու ժամելը մեկ էլ բանը քաշել կտերն ու սկսել խաղալը, նրանք ավելին ընդունակ չեն, իրենք այդքանն են։ Ես բա ինչի համար իմ ելույթի մեջ ասեցի, իրանք դրա միջազգով զգացին, բայց ես իմ ելույթի մեջ ասեցի իրենց բազազարդելների տեղ դրած, բազազարդելների դերը իրենց վրա լավ տեղավորած, այդ գիքորները, հասկանում ես, են մի հատ անեկդոտ կա, որ ասում ա, ոստիկան էլ դարձար, բայց քաթով խփել է, էշությունը չմոռացար, է, որ Ղարաբաղցին գալիս է Երևան, էշի նստած, այդ էշը գողանում են, ասում, գնում ա բարտակուշակի մոտ, ասում են, ասում աստեղ էշը դրոդ է կապել, ես ընդեր գնա 3 օր հետո ընդեր ալնելու էշը, բայց մարդու տեսքով գնում ա տենում ոստիկան ա կանգնած, ասում ես քո տերն եմ, արի գնանք տուն, քաթով խփում, ասում արա մարդեր դարան էշությունը չվերացրին, հիմա իրանք էլ ինչ են դարան, այդ գիքորը մնացին։ Նաև իսկ դուք ուսումնասիրել եք այդ դաշտը, օրինակ ասում են խաղատներ Երևանում չկան, հա Երևանը մերձ, բայց Երևանում տարբեր թաղամասերում կան մոտելանման բաներ, որտեղ մեքենան մտնում է վերևը չգիտես ինչ, խոստելա թե հյուրանոցա թե ինչա, մոտելներ, ու դրանք բավականին շատ են, արդյոք գործառույթ ունի Երևանի ավականին դրանք էլ տարբերակելու և չգիտեմ նոր բավականին խորտուած փաթեթը։ Մենք անգամ առաջարկություններ ունենք արած, որ ասել ենք եկեք ուղակի այդ, ես օրինակ ունեմ ինձ բողոք ուղարկած բան քաղաքացիներից Մամիկոնյան հասցեում, որտեղ որ մասաժի իբր թե բանը այդ մերսման սրահը վերածված է բարդերի ու շենքի տակն է դա բնակելի, որ այս դրոնեն չի կարելի, իրենք իբր կասեցրել են, հիմա նորից աշխատում են, բաղուց է, այսինքն անմիջապես սկսել են նորից աշխատել, հասկանում եք, այս թուրքապաշ, թուրքի հետ եղբայրություն անող այս բազարչիները, այսպես ասած, ոչ թե շուկայի, այլ բազարչիները, սրանք ամբողջ է, սրանք հատ-հատ հավաքված են, այդ ԿՊԿ-ի ժողովուրդը հատ-հատ հավաքված են, հիմա իրանց արբանյակներն են իրանց որակի հավաքում, դուք որ տեսնեք դրանց մակարդակը, հասկանաք, որ այնտեղ հիմնական խնդիրը, այո, խոսելը չի, այնտեղ հիմնական խնդիրը ուղիղ չունենալն է, ու իրանք ասել են փաթեթով են քվեարկել, իրանք փաթեթով չեն քվեարկել, իրենք կոնկրետ քվեարկել են թանկացումների համար, հիմա 43% կոմբաներ գույքարկը շատանալու է, այո, ըհը, այստեղ ուրիշ փաթեթ ասացիք, ուրեմն վարչական տարածքու մասնավոր գերեզմանատների կազմակերպման եւ շահագործման թույլտվության համար օրացույցային տարվա համար տեղական տուրքը էլի թանկացել է, եւ ես ճիշտը որ ասեմ, չգիտեի, որ մասնավոր գերեզմանատներ կան, ու այս տարբերությունը շատ է, օրինակ 10 հեկտարի համար եղել է 20 միլիոն, հիմա 30 միլիոն է, եւ ամենաեժանը 3 հեկտար կարող է ինչ-որ մեկը վերցնի, 5 միլիոն է եղել, հիմա 7.5 միլիոն են դարձրել, այս ինչ հաշիվ է, այսինքն պետական գերեզմաններ չկան, չգիտեմ, դուք ովի ակեն արեջան։ Ես շատ անգերս լինեմ, մասնավոր գերեզմաններն էլ ունեն իրենց գործառույթը, այն բանով, որ ասենք ճիշտ է, նրանք վճարովի են, բայց գոնե այնտեղ ասենք կա ինչ-որ բանը իրենք փակում են, բան են անում, այդ գերեզմանները անտեղ չեն մնում, որովհետև դեռ կա, որ բերելը թաղում են, 2-3 օր հետո գնում են դրի մեջ պսակները անած, տարած ծախած։
Noris vacharatsas kamnes, endeg shat baner ka, kharen en pokum tanum, shat baner nan, bayts harts dranes ch, harts nranes ch, vor mer zhvunte hima mernel irantsis ch parkveli, vorter mernelits heto las rants harker talu, eli? Haskames, amena marazmatikan es amen ch mej da ya. Aisinkan es tankatsumnere voch te gerezmana tererin kkhpen gnponin, ay merrena tererin. Merele tereri gărpani ce gănalu, vorovetev, iete gerezmanere thangatsuma, apa gerezmanatere, taratsk pashpanu gerezmanatere, ele, asenk, et gerezman paua. E bnakanaban, da ughi vraia, ce thangatsum gnelu, gerezmana vairi vraia gnelu. Asenkan, andeghits oktavoghin na thanganalu. Andegh gerezman unetsoghnerin en thangatsnelu. Et ambogh khandir, batsi etel, batsi gerezmanayn hamakark thangatsneluts, Այնպես չի, որ պետականը չեն թանկացնելու։ Եթե սկսել են արդեն պետականներ են անելու։ Հիմա մեզ որ ասում են աստղաբաշխական գումարները, որ գնալու են թանկացումների հետ կապված։ Այդպես էլ հասկացանք, որ իրականում ավտոկայանի տեղիները չեն բեռնաթափվի, որովհետև պայմանները չեն ընդունել ձեր առաջարկած նաև։ Մյուս հարցերում այդ գումարը ուր է գնալու, ասել են քաղաքապետարան ինչ է ասել դրա մասին։ Ուրեմն բյուջեն ավելանում է նույնպես ինքը, որ հաշվարկով ասեց մի հատ վերցրեք ձեր հաշվիչները, կալկուլյատորները դրեք հաշվիք, որտեղ դուք ձեր ուղղով չեք կարելի դա հաշվիք, մի հատ դրեք հաշվիք, տեսեք ինչ գումար է մտնում, ինչ կարի դիմաց ու ինչ է դարբելու, եթե դուք փաթեթը ընդունում եք, ու միաժամանակ ասում եք, բա ոչ չանեինք պետությունը 20 միլիոն չէ՞, այնտեղ համարյա 20 միլիոն ծավալ է լինում։ Հիմա մենակ 600 քանի միլիոնի քաղաքապետը իր ենթականերով ու հիմնական մոտիկ կռուգով այսպես ասած փող է ստանում ամսական։ Այսինքն այդ որ ասում են փող չունենք, որ ասում են իրենք փաստացի կոպի ձևով լցնում են բյուջեն, որպեսզի իրենց կարողանան գոլբուլ աշխարհը բարձրավճարներ տալ։ Ուրիշ ոչ մի իսկ դուք գումար ստանում եք ավականին, ինչքան է ստանում։ Չէ, ավականին աշխատավար չի ստանում, մենք ստանում ենք ընթացիկ ծախսերի համար, ասեմ, որ այս ամսվա ընթացքում, այս ամիսը, դեկտեմբերը, երևի մեր ակտիվ գործողություններից հետո ոչ մեկին մեր դաշինքից չի վճարվել այդ ընթացիկ ծախսերը, որ արդեն ամսի 23-ից պտինել, այսօր ամսի 29-ն է, դեռ չկա։ Այսինքն չեքեր եք տանում քաղաքապետարան, ըստ ձեր ծախսերի գումար են տալիս։ Մենք տալիս են մինիմալ աշխատավարի չափով բան, մինիմալ աշխատավարի չափով ընթացիկ ծախսերի համար, որը շատ վաղուց դա օրենք է։ Հա, ինչքան է ազմում, կասեք կոնկրետ։ 74,000 ենք ընդհանրապես ստանում։ Մեկ ամսվա։ Որը հա, եւ ընդհանուր այդ ամբողջ բաների մեջ ասեմ, որ ասում են նորից, որ դա մեզ չի կանգնեցնում, մենք մեկը դա չէ, այտենց դա ես իմ ծախս չեմ փակում, եթե շատ ճիշտ խոսենք։ Մենակ ասենք գնալը, թեկուս բանը ծայրամասը, Երևան ծայրամասը, ինչ որ մեկին օգնել, ինչ որ բան անելը, մենք դա անում ենք ու դա դրա համար մեզ համարյա կիսան վճար աշխատում ենք, բայց հարցը դա չի մեր աշխատավարձերը, չի մեզ ընդեղ տարել։ Մեզ աշխատավարձի համար չեն ժողովուրդը ընտրել, լավ հասկացել են։ Բայց իրենց տվել են այդ աշխատավարձի, դրա համար եմ էլի հարցնում, տեսնում եք իրենք իրենց հնարավոր է նաև առանց այդ օֆիցիալ աշխատավարձային քարտի բան անեն, ինչ են դրան պարգևատրեն, թե չէ իրանք իրանց պարգևավճարները հոմեր չափով չեն ստանում, բայց հարց այդ փողի խնդիրը չի, փողի մասին ընդհանրապես, երբ երկիրը տավերվում է եւ վաճառվում է քո թշնամուն, հիմա այդ պահին դու չես մտածում դու ինչ կուտես կամ կուտես չես ուտի, որովհետեւ հաստատ ծովի չեն մեռնի, ամեն մեկը բարձրագույն կրթություն ունեցող մարդիկ ենք, հարկաստո բավականին լավ ճանապարհ անցած, մենք մեր կտոր հացը առանց իրենց այդ բաների։ Նարեկան, ամեն մեկը չի, որ ձեր նման գոյի պայքար է տանում, նորից կրկնեմ, մեկ էլ կներեք, ուղղակի մեր դիտողներին ասեմ, որ երեկոյան ենք ձայնագրում, այս լույսը ձեր մոտ լավ չի, մոտ է լավ չի, կներեք իհարկե, և անցում եմ ուզում կատարեմ, եթե դուք ասեմ նոր, մենք մեր խմբում աշխատել ենք չունենալ այնպիսի մարդ, ով իր ստամոքսի իր ուղեղից գերադասի չունենք, մենք մեր ավականու ամբողջ ցուցակում, անգամ նրանց, ովքեր որ չեն ընտրվել, և մեր թիմի իրոք անկեղծ, մենք հատ-հատ ընտրել ենք, որտեղ մեր կարգախոսը եղել է Արցախ, Հայաստան, հայրենիք, հիմա մենք մեր ամբողջ այդ կազմի մեջ
Բոլոր նրանք, ովքեր որ հանկարծ կարող էին հայտնվել անձնական շահի կամ ինչ, մենք նրանցից զերծ ենք մնացել, հիմա մենք ունենք բավականին լավ ամուր ջոկը, պատրաստ ենք մարտունակենք, ու անգամ եթե այն որ պոպիտ ասեմ, իհարկե հարկ Աստծո, ամեն մեկս ունենք ուղեղ ու կրթություն, որպեսզի մեր մի կտոր հացը աշխատենք, բայց դրան կախված չենք իրենից, բայց ամեն դեպքում մենք պայքարել ենք մինչև այդ, որովհետև երկու բանից մեկն է լինում, կամ դու ունենում ես հող, որի վրա կանգնում ես հայրենիք, կամ դու չոքած ես ապրում, մենք պատվախնդիր մարդիկ ենք, Մայր Հայաստանը հավաքագրած է այնպիսի մարդկանց, որոնք պատվախնդիր մարդիկ են, ու այդ որ մեզ ասում են թալանչիները խոսում են թալանից, այլ ապուշներ, թալանի համար ձեր արտա Գալստյանը ինչ են նստած է, թալանի մեղադրանքով. Այդ նույն կարար ԿՊԿ-ին դուք պաշտպանում եք, բայց ձեր թիմից 3 հոգի մեկն էլ փախած է էլի կաշարքի մեջ։ Իրենք մեր ճակատագրերն են թալանել, ի՞նչ թալանի մասին է խոսքը։ Հազարավոր երեխաներ են կորցրել, որ կարող էին սերունդ տալ։ Հայոց երկիրը կիսել են, չգիտենք էլ Արցախը կվերադարձնեն։ Ամենաշատապելին իրանք հավատացել են, իրանք մեր ժողովրդի հավատն են գողացել։ Հիմա որ մի բան ասում ես, ասում են, տողքից ասում են, դե լավ է, ասենք թե դուք 12 հոգով կամ թե 26 հոգով հելակ ընդեղ գոյ տվիք, ինչն ա փոխվելու, մեկա ոչ թե ինչի, ես մենք որ զրուցում ենք, ասեցի, որ ակնհայտ է, որ ազգային առաջընթացը ավելի ձեր կողմն է վերցրի, ինչքան էլ անակնկալի են գալիս, բայց Հայկ Մարությանի թիմը վերցրել է լրիվ ուրիշ ուղղություն, ընդդիմադիր ուղղություն։ Բացահայտ, բացահայտ, ասեմ, որ շատ խելացի դրա հետ մարդիկ են։ Թույլ չի տալի ձեր երկուսին, հա, միասնական, օրինակ, այս թանկացումների դեմն առնել։ Մի հարց կարելի է Նարեջան, ուղղակի ես նայում եմ արդեն հա միշտ ժամանակի խնդիր է լինում, այդքան կարող է երկար դիտողները չուզենան նայ։ Քաղաքում վաղուց չէ եղել, պտտվեցի, նախ մի քիչ դատարկություն, ամբողջը մեքենաներ են, մարդ շատ չկար, որ վերցնես, եւ ախ քննարկվում է ավականն այդ աղբի հարցը։ Այս Ավինյանի ընտրային այդ բանի ժամանակ մեկ ավտոբուս էր քշում, չգիտես ինչ էր անում, բայց իրականության մեջ, երբ որ ռեալ կյանքի մեջ ես մտնում, ոչ տրանսպորտն է նորմալ աշխատում, այսինքն դուք համակարգ եք ստեղծում, ես կանգ առում չունեմ մի հատ, ուրեմն հիմա ինտերնետի դար է, ոչ կարող եմ իմ հավելվածով նայել, կանգ առում չկա այդպիսի էլեկտրոնային ցուցիչ, որ իմանամ 5 րոպեից այսինչ ավտոբուսը կգա կամ բան, ու ամենուրեք այդ աղբի հարցը, քննարկում եք այդ հարցերը։ Իհարկե, ես ամեն իմ ելույթի ժամանակ ասում եմ, փոխանակ դուք ձեզ վճարեք, պարգևա վճարվել տաբուետ, պեշկետը հանեք, ֆասանեք հարձակման, մի հատ այդ քաղաքի զիբիլը հավաքեք, միջարյոթ այդքան ժամանակ քաղաքապետարան ձեր կումմետր հեռու, դե որ հայ լինեին, քրիստոնյա լինեին, եկեղեցի գնային, կմտնեին սուրցարքիս, ու իդեպ ես այդ եկեղեցին շատ եմ սիրում, որտեղ իմ կնքա եկեղեցին է նաև, ու ամեն անգամ են տեղով անցնելուց բառացի զուգարան է, ասում եմ կանգ առեք, ուզում ասում եք տեղ չկա ավտո կանգ առ սարքելու, կա, երկու տակ, երկու տեղով, երկու հարկով սարքեք, ասում ենք, եթե դուք առաջ ասում եք ԿՊԿ-ի մասին ախոսք, եթե ասում էին ասեք կանենք, մինչև ընտրվել է, հիմա ասում են մենք ասում ենք պտի անենք, այդ իրավիճակն է հիմա գնում, հիմա մի հատ հասկանում եք այդ ամբողջ զիբիլը աղբը, ես ամեն օր իմ բոլոր ելույթներում ասում եմ ժողովուրդ, եթե դեռ չգիտեք, ասեմ, ԿՊԿ-ը բառացի, բացատրում են հաղապետերին այդ հարցը տվել ենք, ասում եմ գնացեք ձեր զիբիլը հավաքեք, աղբը հավաքեք, Շենգավիթի քաղաքապետը էշի նման մենակ բոտերին է զորտալի կռիվ է անում այստեղ այնտեղ, բայց այդ իրա հենց քթի տակ, իրանց քաղաքապետարանից փողոց անցնում ես, դպրոցեր ու դպրոցի հենց կողքով անցնում է բաց կանալիզացիա, նկարել ենք, ասում եմ իրանք մեզ չեն սիրում, ինչի համար ամենաշատը, որ չկարողացան առնել, չվաճառվեցինք, որ չկարողացան բանանել մեր անցյալ ու ներկան դնելով,
որ քրելով եսի ինչ անելով մեզ դրանով խերճացնել, մայր Հայաստան դաշինքին նկատի ունեմ, ոչ կարողացան ոնց են ուզեցին նախկին ներկա կապել պապա ստեղծել ընդ չգիտեմ ինչ անեմ, պարզվեց որ իրենք պապաներ ունեն բոլորը, մենք տենց ոնց երկին եղել ենք, տենց որ կոպիտ ասած երկին են մնացել ենք, մենք մեր ազգն ունենք. Իսկ կոնկրետ նախագծեր ներկայացնում եք, օրինակ աղբյուրի տեսակավորման հարցը այդպես է չլուծվեց։ Մի երկու տարբեր արկղներ դրեցին, բայց վերամշակող գործարան չկա։ Սովետաշնի Զիբիլանոցը մնում է։ Անընդհատ ասում են, իրենք ասում են, մենք ռեսուրս չունենք, մենք ասում ենք, ի՞նչ ռեսուրսը չունենք։ Մոպե միոպե ստոպ, միոպե։ Հայրապետյան, ինչպես Ավինյանն է ասում։ Ոնց որ կծես սիրում այի դեպ։ Դե երեմի ճիշտ խոսացիքում ամեն դեպքում չէ, ինքը ուղղակի ասմա տեսնեմ ինչ ա դառնա չնակրեմը։ Չէ, ուսում եմ ասեմ, ինչի մի րոպե, ախր Նարե ջան, իրենք եկան դրա մասին ասեցին, որ աղբի հարցը լուծելու են։ Այսինքն էլ մի իրենք ասին Հայաստան, Հայաստանի և վերջ, ու տեղի թուրքին է տեղն ասին Ադրբեջան է, հիմա թուրքի կեպքան դրած բռում ա, ասենք իրած ասած իրած արածը բացարձակ իրար հետ առնչություն չունի, անգամ հատման կետեր չունեն իրար հետ իրանց ասած արածը, իրանք ասում են մի բան ասեմ, հենց դրա հակառակը։ Նարե ջան, մի հարց էլ էլի, վերջին թող հարց այս բալինեի, որտեղ էլի կհանդիպենք անշուշտ, դուք դեռ 5 տարի ավականու մեջ եք լինել։ Ուրեմն ես ուսումնասիրեցի եւ անընդհատ դա լուսաբանում էի, հա, իդեպ ասեմ, որ Զուրբ Սարգսի հետ կանգառի հետ կապված ես էլ եմ լուսաբանել, բայց այստեղ 6500-ից ավել նոր շինարական թույլտվություններ կան։ Դուք կարող եք ձեր դաշինքով իրենց հարց տալ։ Ինչպես են այդ թույլտվությունը։ Ինչպես է եղել, որ քաղաքում մի ծառի տեղ չեն թողել։ Արծրել են, բոյկոտել են, ի՞նչ են ասում։ Ի՞նչ են ասում։ Բացատրում են, որ դուք չեք ուզում մեր նոր սերունդ, ասում են նոր սերունդ է թողել, որ կան տներ վերցնելի բոտեկով։ Ահա, պաստորին իրենք խոստովանում են, որ այդ թույլտվությունները ոչ թե նախկիններն են տվել, այլ իրենք ասում են, մենք ենք տվել։ Եվ ռազմական շրջանի ամբողջ ջրագիծը Դալմայում բանում, այդ ամեն ինչ իրենք խոստովանում են։ Հա, իհարկե, դիտեք, դուք գիտեք, իրենք չունեն ողնաշար, սողում են։ Դրա համար հետ փորձում են ճկվել, բայց դե մոռանում են, որ ամեն մի օծին կարող է ոզնի սատկացնել, էլի։ Էնպես է, որ իրանց այդ սողարն ու իրանց այդ փորձը ճկվելը, որ սովոր են բոլորի տակ ճկվել, բոլորի խաբել, չի անցնում, իրանց ամենամեծ սարսափը նա է, որ իրանք չեն կար, փորձում են կեղտ շպրտել կոնկրետ այն մարդկանց վրա, ում որ անցյալում կեղտ չունի, այսինքն որ քաղաքական կեղտ չունի, օրինակ ասենք ես, օրինակ Թևանյանի ինչ է նարը, մասրը բարգավաճում ես էլ, հայմա բարգավաճ ինչ ախի, ոչ է նրանց համաճեսյանից ասենք, ինչ է անում բարգավաճ, չկա չէ ատերվալուց, հասկանում եք, իրենք փորձում են բաներ ասել, որոնց որ տակից չեն կարող դուրս գան հետո։ Հիմա այս ինչ մեղադրանք չեն կարացել գտնել, ոտ գծել բռնել են, մտածել են դա երկրապահից է, երկրապահից տղեցնել, ամեն դեպքում կարված մարդիկ են, բան երևի սրանք ինչ ունեն թույլություն, նարկոտիկի չունեն, այդ դեպքում կասեն ինչի երկրապահ չեք պատել, նշանակում ախր ինչի ունեն միայն, էլ հասկանք ինչ որ մի բան ունեն։ Ինչ եք կարծում, մենք կարող ենք ազատվել այս մթնոլորտից, որ իրենք են մցրել պառակտման, փնովելու, իրար կեղտ շպրտելու, կեղտոտելու, այդ մթնոլորտից երբևիցե կարող ենք ազատվել։ Մենք փորձում ենք դա անենք, ես անընդհատ ասում եմ բոլոր այն ԿՊԿ-ի երևույթներին, երևույթ եմ ասում, որտեղ դու չես կարող մարդ լինել, ինքնասիրություն ունենալ, քանի դեռ այդ խմբի մեջ ես։ Բոլորին ասում եմ, դուրս եկեք, ես տեր չեմ, բայց մեր խումբը պատրաստ է ձեզ բոլորի տապաշխարել, ընդունել, ու եթե դու քո մեջ զարթնել է գոնե հիմա հասկանալը, որ դու Արցախը կորցնելուց հետո հիմա Հայաստան ես կորցնում, ու դու հասկանում ես, որ վերջապես հասել է քո այդ փոքր ուղեղին, որ ասենք դու Նիկոլ Փաշինյանի խաբվածն ես, մենք բոլորից սպասում ենք ժողովուրդ, բոլորիդ, կոնկրետ ես պատրաստ եմ ձեր ամեն մեկի համար արդարացում փնտրելու, չեղածը հորինելու, մենակ թե
ես երկիրը կարողանան փրկել։ Մենակ Նիկոլին ու իր այդ մոտիկ կրուգը հիմնականում իր այդ մի քանի հոգին այդ իր այդ բլիզկի կրուգ որ ասում են, էլ ինքը որ ասում է իմոնք, այդ իր իմոնքը միայն դրանք են անուղել։ Մնացյալը ասենք դա շրջաններում կլինի, գյուղերում կլինի, Անի Խաչատրյանը ուղելի է։ Անի Խաչատրյանը ուղելի չի եղել, նրանք մինչև վերջ արդեն փչացած են եղել։ Դե տեսեք, դուք ասեցիք պատրաստ են, որ ապաշխարեն, հիմա բացի երևացող երեսից, հաստատ է, որ նստած տեղում էլի բզում է, չէ, ոնց որ վաղ դպրոցական դասանց, այդպես ասեմ, ոչ, հիմա դուք պատրաստ եք նման երևույթներին էլ ընդունել ապաշխարեն։ Եթե Անի Խաչատրյանը կանգնի, շատ անկեղծ, եթե Անի Խաչատրյանը, չէ, փորձել վիրավորի, եթե Անի Խաչատրյանը կանգնի, Եվ ես հին ֆիդային եմ, իմ համար ամենաառաջնայինը իմ հայրենիքի փրկությունն է, ես շատ անկեղծ եմ ասում, ամբողջ մի կյանք ես դրել եմ, ես 45 տարեկան աղջիկ եմ, ամբողջ մի կյանք դրել եմ այդ նժարի վրա հայոց փրկության զոհասեռանին այն սաղ կյանքը եղել, ես անձնական համարյա նորմալ կայուն մտնողորդու կյանք չեմ ունեցել, որովհետև ամեն ինչ արել եմ, որ դա կոչվի հայրենիք, հիմա եթե Անի Խաչատրյանը, անգամ եթե Անի Խաչատրյանը Այսօր գա եւ ասի, որ ես պատրաստ եմ այդ ինչ ձևով, որ թուրքի համար եմ աշխատում, դրա կեսով չափ հայրենիքի համար աշխատեմ, իմ համար պետք չէ, թողերի ինձ փնորի, եթե այդպես կոպիտ ասած ինքը կանանց հանդեպ թուլություն ունի ու սիրահարված է գեշվրես, էլ կոպիտ ասած փորձում է իմ կերպարի մեջ իրան տեղավորի, եթե ու չի ստացում մոտը, դե որ չի ստացում, սկսում է փնովել, եթե ինքը պատրաստ է Նիկոլի դեմ դուրս գալ, հավատացեք ես անգամ սատանայի հետ զինակից կլինեմ, անգամ սատանայի կողքը կկանգնեմ, մենակ թե մենք Հայաստանը չկորցնենք, Սյունիքը չկորցնենք, Արցախը հետ բերենք ու ունենանք մեր նախկինների օրոք հայրենիքը, գոնե այսքան զոհերից հետո։ Հիմա դուք ասում եք, ես մտքերի մեջ եմ ընկնում, Նարե ջան, որովհետև գիտեք, որ հուսախապ են եղել մարդիկ, շատ դեպքերում ասել են, որ այն մարդիկ, որ անդադար ասում են ժողովրդին, խափում են, ասում են, սիրում են բոլորիդ, հետո տանում են, կոտորում են, էլի ժողովրդը իրան սիրում այդ անարժանին, հետո ինչ-որ մեկը մյուս անարժանն էլ ժողովրդին ասում է ժեղ են, անընդհատ օգտագործում են սովորական մարդիկ, մեռնում են սովորական մարդիկ, հիմա ձեզ ուղում եմ այդ ամեն ինչը, որ դուք ասում եք, դուք նորից իրենց հույս եք տալի, որ գոնե քաղաքական դաշտում մեկը կա, որ դուրս կգա հայատյաց այս իշխանության, այսինքն իշխանության օղակներում գուցե Նիկոլ Փաշինյանի դեմն էլ կան իրա կուսակցականներից, որտեղ դա զգացվում է արդեն, եթե իրա կուսակցականներից որևէ մեկը, ինչպես դա արեց Հայտմարությանը, դուրս գա ու ասի ժողովուրդ, ես կարող եմ ազատ սխալ եմ արել, բայց ես ազգի դավաճան չեմ, հարցս այն է, հույս տալիս եք դուք այդ նահանջկան եք, թե կմնաք ձեր քաղաքական օպերատորը։ Այն ամենասկզբից ես ինքս ասել եմ, ես որ մտել եմ թիմ, որ Նարա Մելիքյանը ինձ հրավիրել է խոսելու Թևանյան Անդրանիկի հետ, մենք որ մտել ենք, ես առաջինը ասել եմ, ինձանից չսպաս, կսպասեք հավատարմություն մինչև վերջի Արյանս կաթիլն ու Քրտինքիս կաթիլը, բայց այնքան ժամանակ, քանի դեռ դուք իմ հայրենիքի դեմ ինչ-որ վատքալ չեք արել, որովհետև այդ դեպքում ամեն առաջին այդ թիմից ես եմ հելել, իմ համար կարևոր չէ ով, իմ համար կարևոր է, որ մենք ունենանք երկիր, ու ես որ ասում եմ, ես իմ տեղն եմ, միշտ ես ասում եմ, ես շատ սիրում եմ մեր դաշինքը, որտեմ իրոք խելացի մարդիկ են հավատված, իրոք վարդունակ, իրոք ասել կա էլ հայրենիք բարը նրանց հոգեբանության մեջ, բայց եթե ես միշտ խոսելուց պատասխանատու եմ ինքս իմ տեղը, նախ, նոր թիմի տեղը, թիմին պաշտպանեմ, թիմի հետ գնամ մեռնելու, բայց ես առաջինը իմ փոխարեն կարամ պատասխանտամ, ես իմ փոխարեն ասում եմ, որ այսքան ժամանակ, ինչքան որ ես ապրել եմ, այդ մի բանի մեջ ինձ կարող ես մարդ եմ, մեղսակից են բոլորը, բոլորն էլ ունեն տարբեր սխալներ, բայց ես քան ամբողջ իմ ապրած դրած վերցրածի մեջ չի եղել մի նշույլ, որ դա կարա իմ հողին վնաս լինի, իմ երկրին վնաս լինի, իմ ազգին վնաս լինի, ու տենց էլ շարունակվելու, քանի ես ապրում եմ ու կամ։
Աստված տա, որ այդ ամեն ինչը կատարվի, ինչ որ մտքների մենք չենք նահանջելու, մենք չենք նահանջելու, մենք քաղաքից անցնելու ենք հանրապետությանը, շրջան շրջան, գյուղ գյուղ, մենք պետք է մաքրենք թուրքերից, թուրքակեղտերից ու նրանց այդ արբանյական կային վճարված կենդանաբանությունից մեր պետությունն ու երկիրը, այդ է մեր ցելը, մենք ցել չունենք ոչ աթոռի, ոչ աթոռակռվի, որովհետև աթոռ չկա, որ կռվի ունեն, աթոռ պետք է լինի, որ դրանով կռվես. Հիմա ես սա փորձել եմ, սա ոչնչացրել եմ, ես միշտ ասել եմ, բազմիցս ձեր հետ եմ դա քննարկել, հիմա նորից ուզում եմ դրանով եզրափակել, այն մարդը, որը որ կհանդուրժի ինքը իրան, այսինքն այդքան ռիսկ կան էլ, որ գա ասի, ես ուզում եմ սրանից հետո երկիր դառավարել, նա առաջինը նրան պետք է տան, ամենաառաջինը հոգեբուժի բան, ոնց են ասում, հոգեկան հիվանդի կարգավիճակ, որտեղ նա մինիմում գիժա այս ավերակների վրա գալու, երկրորդը հերոսի կոչում, որ այդքան է վերցնում իր ուսերին, և երրորդը նոր թուլտան, որ ինքը նոր աթոռ դնի, որտեղ աթոռ չունենք, աթոռակրել չկա, որտեղ աթոռ չկա, ինչ մնում է մեզ բերել, գումարել սրա հետ, նրա հետ, ասել, որ չգիտեմ ով ինչի հետ է գումարում, մեր առաջնորդը Անդրանիկ Թևանյանն է, ամեն մեկը ասել ունենք անցյալ, ես կոնկրետ, եթե խոսքը իմ մասին է, ես գտնում եմ, որ եղած բոլոր կառավարիչներից ամենաճիշտը դիվանագիտորեն Ռոբերտ Քոչարյանն է, բայց ես դա իմ համար եմ ասում, իսկ մեր թիմը չունի, եթե նայենք էլ է Մանու Սուքյասյան, Աղեկյան Սոնա, դրանցից ո՞րն է Քոչարյանը, կամ ոչ մեկը չէ, մենք մի հատ խմբավորում ենք, որոնց միավոր, որոնք որ իրար միավորվել են գաղափարապես հայրենիք փրկելու համար, ու կապ չունի ովում առաջնորդ համարում, ովում կումիրնա, մենք ունենք հայրենիքի պաշտավունք, դա է մեզ միավորել, ու այո, ես ինքս գտնում եմ, որ միակ ամենաճիշտ ղեկավարը եղածներից, գուցե վաղը եղել է Ռոբերտ Քոչարյան, գուցե վաղը ավելի լավ տղա, այսպես ասած տղատեսակ, այդ որակի տղատեսակ դեջտեղ դուրս գա, ու ես ասեմ, չէ, նա Ռոբերտից ճիշտ կկառավարի կանոնեն կողքը, բան չեմ ասում, հնարավոր է դա, իմ համար կարևորը հայրենիքն է, ու այսօր հայրենիքի սյունիքի փրկությունն է կարևորը, ու ես իմ փոխարեն կարամ ասեմ, եթե ինձ եք ասում, այսպես ասած ռոբական կարակ ասեք, բայց եթե դուք թիմին եք ասում… Նարեկյան, ձեր ասածը մի քիչ բաց է, մարդիկ չեն հասկանում, թե ինչ հանշանակում մեծ քաղաքականությունը, եթե չկա ոչինչ, ավերված է ամեն ինչը, և Նիկոլ Փաշինյանը նորից ու նորից մեզ տանում է, ամեն հարթակներում ասված է և ասվում է, որ մենք չենք կարող մեր անվտանգությունը պահել, Արցախի կորստի հետ նաև մենք իսկապես դարձանք ինչ-որ մի երկրի պրոտեկտարը, չգիտեմ հիմա այս դեպքում վիլայետ թե գուբերնիա, բայց ամեն դեպքում մենք չունենք պաշտպանության որևիցե ուժ և հնարավորություն, այսինքն մենք իշխանությունն ենք կորցրել, դրա համար է, որ դուք անընդհատ ասում եք, որ Ռոբերտ Քոչարյան, որտեղ դուք տեսել եք այդ նախագահի օրոք ինչ երկիր է եղել, այսինքն մարդները կարող է մեծերի հետ խոսել, ես ճիշտ եմ մեկնաբանում, այսինքն մարդ, որը կարա այդ մեծ գելերի հետ նստի առնի ու հելնի, մենք ես ու դուք հո չենք կարա այդ ամեն ինչը վերցնենք, մի հատել ես տեսակի հա բախտի քմահաճույքի նորից, սա միակ ուրիշ բան էլ կանի, եթե դու քեզ չես պաշտպանում, դես ասնա ռուսը չարեց, սա չարեց, նա չարեց, այն դու հլանեիր, դրա դու փորձի ինքդ իրար մի կերեք համախմբվեք, դրա դու փորձեք ձեր երկիրը պաշտպանել, եկեք մենք փորձենք մեր երկիրը պաշտպանել, ես չեմ ասում ես, որ եթե ԿՊԿ-ից մեկը գա ասի ինձ կներեք, երկար խապեցին, լավ խապեցին, խապված են, ես կոնկրետ համաձայն եմ նրա հետ կողքի գնալով, ինչ վերաբերում Անի Խաչատրյան, ես նա հետ անձնական ոչ մի թշնամություն չունեմ, իմ թշնամի սահմանի վրա է, իմ թշնամին Անի Խաչատրյանը ինքանով է, քանի դեռ Նիկոլ Փաշինյանին ծառայում է, որ պահին, որ նրանք ասեն, որ մեզ երկիրը պետք, մենք հասկացել ենք, որ իրականում Վազգեն Սպարապետի դահիճները այսօր կառավարության ղեկի մոտ են, նրանց, այսինքն նրանց հետնորդները, դահիճների հետնորդները, կառավարության ղեկին են, ինչպես դա ասել է, ես օթիշ չեմ ասում, ասել է Վազգեն Սարգսյանի ավակ եղբայրը Արմենը, բառացի ասել է կա վիդեոները հարցազրույցի, որ ես չեմ կարող հանդուրժել այս իշխանությունը Նիկոլա թուրքական, որովհետև այսօր նրանք են հետնորդները,
Իմ երկու դարիշների։ Հիմա եթե ամի խաչադրան է, քին ամի խաչադրանը։ Դե քուզինա է ծածկալը։ Քաղաքականության մեջ մարդկանց ենք տեսնում։ Նայեք, որովհետև իրանք բարոյազուրկներով լցրել են, ասեմ, որ հոգեբանորեն բարոյազուրկ է այն մարդը, ով որ այսօր վճարի դիմաց Նիկոլի համար հաչում է, էլ կծելուց չեմ խոսում։ Հիմա եթե ես ուզում եմ ասեմ, ես անհատական թշնամանք չունեմ ոչ մեկի հետ, ես չեմ ասի, որ ասենք օրինակ իմանալով դոգը որտեղից է ծլել, հա բանի ասենք Բանո Սիրադեղյանի հորինած ստեղծածն է, եթե ես ասենք ասում եմ, որ չէ, դոգին հնարավոր չի այլ լսողել, ապա Արամ Մոզի Արամի մասին, ասենք Արամ քույրիկի, Ոսկենի քույրիկի մասին, ճիշտ է, ես համարում եմ, որ ինքը չնչին ա, փոքրոքի ա, ինքը ուղղակի ապարուրականների մեջ խումբը հավաքել ու դրանով լավ վճարվում ա Նիկոլից ու հաչում ա Նիկոլի համար, բայց մեկա ես դեռ չեմ ուզում հավատալ, որ իրենք անհույս են, էլ հասկանում ես, այդ մարդիկ դեռ են որ ասում ապաշխարելու տեղ կարող են ունենալ, եթե ժամանակին ուշքի գան, ինչը որ ես դժվար եմ հավատալ։ Կատեգորիկ չեք։ Չէ, կատեգորիկ չեմ, որովհետև ես չեմ համարում, որ նախ իրանք որպես այդ նույն արի կոչվածը շատ թույլ ա իրա տեսակով ու մակարդակով, հիմա նաև իրա մասին ես ընթացքում ավելի շատ իմ ֆոնի վրա ավելի շատ ճանաչող եղա, քանի 7 տարին կետում քաղաքապետարան վերկցած էր, քանի 7 տարվա մեջ, հասկանում ես, ու եթե ինքը այսօր կոպիտ ասած իմ ստեղծածն ա, ինչին ասնա, եթե այսօր ինքը կարողանա, այդ առումով եմ ասում, էլ ինֆոնի վրա եմ նկարվում անընդհատ, որտեղ ինքը ուրիշ բան չունի նկարվելու, ինքը պետք է մի հատ կայացած կենսագրություն մեծովի վարտակ, մի հատ դոգն անում հիմա, փորձում ա տակից դուրս գա, ես էլ մեծամտություն եմ անում, բայց իրականություն ա դա, ու եթե այսօր այդ նույն ժողովուրդը դոգից բացի իհարկե, որտեղ ասում եմ մարդը, որ սեռաշեղված ա, նրա հետ անելիք հնարավոր չունենաս, բայց այն մնացածը եթե այսօր գան ապաշխարելու, տեր-տեր չեմ, բայց մեղքերին թողություն կտամ։ Մեր թիմն էլ նույնպես կարծում եմ։ Աստված առաջ, մի շաբաթի չեք քննարկելու, էդրանով ավարտենք այսօր։ Ոչ, ոնց են վախենում ես ԿՊԿ-ն մի հատ թազա էշություն չանի, քանի ապարման կքննարկենք, նենցան որ իրանցից ամեն օր սուրպրիզի սպասում ենք, իրանք ամեն ինչ են քննարկեն։ Չէ, մի շաբաթ կներեք, ես սխալվեցի, արդեն նոր տարի ա, այսինքն մյուս անգամ երբ եք աշխատանքի, գործի։ Ամդի երեկից աշխատանքի ենք, աշխատելու ենք որ ուժով նոր ոգևորությամբ ու չկասկածեք, մենք փրկելու ենք և մեր Երևանը թուրքերից, և մեր Հայաստանը, և դեռ Արցախն էլ հետ ենք բերելու, ես դրա մեջ համոզված եմ։ Աստված առաջ։ Շնորհակալ եմ Նարեջան։ Ես էլ եմ շնորհակալ, Նարեջան։ Միշտ իրար հետ, միշտ միասին կանենք ամեն ինչ։ Հանուն հայրենիքին։ Հանուն հայրենիքին։ Այո, տեսցյուն, սիրելի բարեկամներ, մենք Նարեի հետ քննարկեցինք սկզբում իհարկե ավականու նիստի ժամանակ ինչ թանկացումների մասին էր խոսքը և ընդունվեց այդ նախագիծը, հետո անցանք մի քանի արդեն շեղվեցինք թեմայից, ինչի համար ներողամիտ եղեք, հուսամ կգրեք նաև մեկնաբանություն, հա, որ հասկանանք, հա, այս ֆորմատը ձեզ հետաքրքիր է, թե ոչ, հաջողություն, ստեսցյուն, Նարեջան։